Рай для души։ Մի հատ տես ինչ սիրուն ես։ Շատ սիրուն եմ, ոնց որ դղյակ լինի, մի հատ նայ ինչ արտաքին տեսքը ինչ սիրուն է։ Ամենակարևոր բանը այս տանը դա բակն է։ Տեսեք ինչ կանաչապատ գեղեցիկ հատվածներ ունի, ամեն ինչ խնամված է ու եղևնիների քանակությանը մի հատ նայեք, որ տանն եք տեսել այդքան եղևնի։ Մենակ երևի 400 000 դոլար եղևնիներն են։ Սա տան առջևի հատվածն է, այստեղ կարող եք մի քանի մեքենա կայանել, երևի 4-5 մեքենա հաստատ կկայանեք։ Հողի ընդհանուր մակերեսը 1660 քառակուսի է։ Տունը շատ մեծ է, եկեք գնանք արդեն տունը նայելու։ Սա վերանդայի հատվածն է, մանղալով, անհրաժեշտ ամեն ինչը կա, որ ձեր երեկոները հաճելի լինեն այստեղ։ Սա մեր համեստ հյուրասենյակն է։ Հավատացիք, ոնց կարող է տանը լիներ փոքր հյուրասենյակ։ Բնականաբար պետք է լիներ այսպես մեծ ու պատկերացնում եք ինչքան շատ հյուրեր կարող եք ընդունել։ Այստեղ բուխարի էլ ունենք անգամ։ Ընդհանուր տանը ունենք 7 ննջասենյակ, որից մեկը առաջին հարկում է այն մասում ու ամենակարևորը, որ առանձնացված շատ մեծ խոհանոց կա։ Տան ընդհանուր մակերեսը 941 քառակուսի է։ Դե ինչպես տեսնում եք ու ասել էի, շատ մեծ է ու հարմար է վետ, ամենակարևորը։ Այս պատշգամբը այս տան ամենամեծ սենյակի մեծ պատշգամբն է։ Տեսեք ինչքան մեծ է, գեղեցիկ ու անմիջապես տեսարան ունենք հենց այգի։ Դե սա էլ ննջասենյակն է, ինչպես տեսնում եք, շատ մեծ է, բարձր առաստաղներով ու ունի իր առանձին սանհանգույց լոգասենյակը։ Ի դեպ, առանձնատունը կարող եք գնել եւ ուրիշ գործունեություն այստեղ ծավալել, որովհետեւ տարածքը շատ-շատ մեծ է։ Այս մի պատշգամբն էլ է շատ մեծ, երկրորդն է ու էլի տեսարանը դեպի այգի է։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է, էլի չափերով մեծ։ Ու սա էլ ունի առանձնացված լոգասենյակ սանհանգույց։ Սա էլ եւս մեկ ննջասենյակ ու այս հարկում մի քանի ննջասենյակներ կան, շատ մեծ է տունը ու շատ-շատ են սենյակները։ Տունը բաղկացած է երկու լիարժեք հարկերից ու մեկ մանսարդային հարկից ու տանիքում էլ տեղադրված են արևային պանելներ։ Սա էլ էլի ձեր բակային հատվածն է, այստեղ էլ կարող եք կայանել մեքենաներ։ Էլ ինչ ա մեզ մնում։ Արժեքը ասենք, պես չենք ասի, կզանգարեք, կասենք։